Սիրելիներս բարիօր եւ բարի գալուստ իմալիկ։ Երկար դադարից հետո դուք կրկին իմալիկում եք, իսկ դա նշանակում է, որ ես վերադարձել եմ։ Գրեթե 10 օր է, ինչ ես նոր տեսանյութեր չունեի, իսկ դուք անհամբեր սպասում էիք, անհանգստանում էիք, ինչի համար անչափ շնորհակալ եմ։ Սոցիալական տարբեր հարթակներում բազմաթիվ նամակներ էի ստանում, թե ուր եմ կորել, ինչ է պատահել, ինչու նոր տեսանյութեր եւ վլոգներ չեմ կարողանում իմալիկում տեղադրել։ Ուզում եմ ասել, որ ինձ մոտ ամեն ինչ լավ է, ամեն ինչ հիանալի է, պարզապես ընտանեկան հարցերով էի զբաղվում։ Ուզում եմ մեր աշխատանքները վերսկսենք այս գեղեցիկ աղջկական տորթի պատրաստմամբ, այն շատ հետաքրքիր կառուցվածք ու դիզայն ունի, վստահ եմ, որ հետաքրքրելու է։ Տորթի համար օգտագործել եմ շոկոլադե բիսկվիտներ, որի պատրաստման եղանակն այսօր չեմ ներկայացնի, այն արդեն կա իմալիքում։ Ես լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, իսկ դու կարող ես այնտեղ նայել։ Սկսենք միանգամից միջուկից, իսկ ավելի կոնկրետ՝ բալի կամֆիից։ Բալի կամֆիի համար մեզ պետք են բնականաբար բալ, շաքարավազ եւ օսլա։ Այստեղ սառեցված բալ է, որը ես հալեցնելուց հետո բլենդել եմ, այնուհետեւ ավելացնելու եմ օսլա եւ շաքարավազ, իսկ օսլան ավելացրել եմ արդեն շաքարավազին, որպեսզի այնուհետեւ բալին ավելացնելուց հետո օսլայից գնդիկներ չառաջանան եւ հարթ լուծվի։ Հիմա կխառնեմ, կդնեմ գազօջախին եւ կեփեմ մարմանդ կրակի վրա։ Եվ այսպես մարմանդ կրակի վրա անընդհատ խառնելով եփում ենք բալը, բալի, շաքարավազի եւ օսլեի խառնուրդը եւ եփում ենք այնքան, մինչեւ դառնա ջեմի խտություն ունեցող զանգված։ Չենք մոռանում, որ կրակը պետք է մարմանդ լինի, որպեսզի զանգվածը չայրենք։ Եփելու ընթացքում նախ կջրի կանա, դա պայմանավորված է նրանով, որ զանգվածին ավելացրել ենք շաքարավազ, այսինքն շաքարավազը կհալվի եւ այն մի քիչ կջրի կանա։ Կամֆին արդեն եռում է եւ բավականին պնդել է արդեն։ Հիմա եւս մի քանի րոպե այսպես արագ խառնելով կեփեմ, մինչեւ կստանա ճիշտ այնպիսի խտություն, ինչպիսին որ պետք է ինձ տորթը հավաքելու համար։ Վերջ, մեր կամֆին արդեն պատրաստ է, շատ մուգ, շատ վառ բալագույն երանգ է ստացել, իսկապես շատ գեղեցիկ է։ Կամերան մի քիչ ավելի բաց է փոխանցում երանգը, իրականում ավելի մուգ է։ Ուրեմն ես հիմա այն կթողնեմ կսառի, այնքան միջև հնարավոր լինի կրեմի հետ օգտագործել։ Սառելուց հետո, երբ արդեն պատրաստ կլինի օգտագործելու, ես արագ-արագ արդեն կպատրաստեմ կրեմները։ Կրեմները նախապես չեմ ուզում պատրաստել, որովհետև ցանկալի է հենց այդ նույն պահին սերուցքով եմ պատրաստելու, ցանկալի է, որ հենց այդ նույն պահին պատրաստեմ ու օգտագործեմ, դրա համար չեմ շտապում։ Օգտագործելու ենք 3 տեսակի կրեմ։ Ինչպես արդեն ասացի, մենք ունենալու ենք 3 տիպի կրեմ։ Դրանցից մեկը սերուցքով, շոկոլադով եւ խտացած կաթով կրեմն է։ Այսինքն սովորական գանաշ է, որին ես ավելացնում եմ մի քիչ խտացած կաթ, ուղղակի ավելի կաթնային համ հաղորդելու համար։ Սերուցքը պատրաստ է, պատրաստ է նաև շոկոլադը։ Հիմա շոկոլադը լցնում եմ սերուցքի վրա, ավելացնում եմ նաև խտացած կաթ, ուղղակի խառնում եմ, որպեսզի դառնա մի ասեր զանգված, եւ վերջ կրեմն արդեն պատրաստ կլինի։ Պատրաստում եմ հաջորդ կրեմը, որը սրճային գանաշ է, սուրճի համով գանաշ։ Հենց նախորդ կրեմի ամանի մեջ լցրել եմ սերուց, իսկ այստեղ սերուցքի մեջ պատրաստված լուծվող սուրճ է։ Քանի որ կրեմը լինելու է սուրճի գույնով, դրա համար էլ ամանը չեմ լվացել, որովհետև հաջորդ կրեմները լինելու շականակագույն։ Հիմա սերուցքը կրկին հարում եմ, հենց պատրաստ լինի, ավելացնելու եմ սուրճը եւ վերջ։ Երկրորդ կրեմն էլ արդեն պատրաստ կլինի։ Ինձ մոտ արդեն ամեն ինչ պատրաստ է, ես այստեղ ունեմ կրեմների տեսականի, ուզում եմ արագ մի երկու խոսքով ներկայացնել, վերհիշել ինչ ունենք ու անցնենք արդեն տորթին։ Ուրեմն սա սրճային գանաշն է, այստեղ սերուցք է, սուրճ եւ ես մոռացա ասեմ, որ այստեղ ավելացրել եմ նաեւ խտացած կաթ զուտ քաղցության համար։ Այստեղ սերուցք, խտացած կաթ եւ շոկոլադե, սա բալի կամֆին է, այստեղ սերուցքային կրեմ չիզն է, բաղադրատոմսը իմալիքում կա, ես հղումը կդնեմ։ Սրանք կրիսպիներն են, խրթխրթան այդպիսի շարիկներ, սա կարամելի համով է։ Այստեղ ունեմ կաթով բացված սուրճ, կաթով եւ սերուցքով բացված սուրճ, շերտերը թրջելու համար է, եւ իհարկե շոկոլադե բիսկվիտները, 4 շերտ է։ Եվ բնականաբար պատլոշկա, որի վրա հավաքելու եմ տորթը։ Հիմա սկսեցինք արդեն հավաքել։ Առաջին շերտը թրջում ենք սուրճով։ Հա։ Սուրճը ընկա։
Սա իրականում անում եմ ոչ թե խոնավության համար, այլ համի համար, որովհետև շերտերը բավականին շատ հաջողված են եւ թրջելու մեկ անգամ եւս թրջելու կարիք չկա։ Արմամ, դե գնա դուրը փակի, բալես։ Տորթը բավականին մեծ է լինելու, 28 սանտիմետր է բիսկվիթի տրամագիծը։ Արման, փակի դուրը, կյանք։ Տորթը 13 տարեկան աղջկա համար է, ուրեմն բիսկվիթը և կրեմները ամբողջությամբ ես եմ ընտրել, իսկ տորթի ձևավորման տարբերակը ընտրել է հենց հոբելյարը։ Շատ հետաքրքիր, գեղեցիկ, շատ նուրբ աղջկական տորթ է ստացվում։ Այստեղ ես երկրորդ շերտն եմ անում։ Ազատ տեղերը թողնում եմ վիշնեի կամ ֆիի համար։ Ընդանակով մի քիչ կարգի ենք բերում, հարթեցնում ենք։ Հիմա դնում եմ երկրորդ շերտը։ Երկրորդ շերտը բիսկվիթի վրայի հատվածն է, ես հակառակն եմ դնում, հակառակ ուղությամբ, այսինքն բիսկվիթի վրայի հատվածը կպնում է կրեմին, դա անում եմ հավասարության համար, որպեսզի եզրերը հավասար լինի և կրեմը ավելի գեղեցիկ նստի։ Հիմա այստեղ սպիտակ կրեմով եմ ծածկում։ Այս շերտը մոռացա ու չթրջեցի։ Հիմա այսպես կենտրոնական հատվածը գոնե մի հատ թրջեմ։ Այսպես բարակ շերտով ենք այս մեկը կսում, որովհետև դեռ իր վրայից երկրորդ կրեմն էլ պետք է լինի։ Հիմա սրճային գանաշով եզրերը գրեմների դասավորության, համերի ընտրության հարցում բոլորը ազատ եք, կարող եք ընտրել ցանկացած կրեմ, ինչ որ դուք եք նախընտրում։ Այնպես որ սա այդպես դոգմա չի, պարտադիր չի այսպես դասավորել տորթը, պարտադիր չի կրեմներն այսպիսի հերթականությունով ընտրել։ Ես ուղղակի համերը այսպես եմ, այս տորթի համերը այսպես եմ պատկերացնում, այնպես որ դուք կարող եք այլ կրեմներ պատկերացնել, այլ համեր պատկերացնել այս տորթի հետ և շատ հանգիստ օգտագործել, ոչ մի խնդիր։ Ես փոշմանեցի, ուզում եմ ամբողջը այսպես լցնել, էլի հարթեցնել։ Ու
ամբողջ շերտի վրա լցնել կրիսպիներ ուղակի, այսպես լավ շաղտալ։ Ես որոշել էի մեջտեղի շերտն էլ բալի կամ ֆիով անել, բայց չէ, թող առանձնանա։ Շատ հետաքրքիր էֆեկտ են տալիս այս խրթխրթան շարիկները, այնպես որ հատկապես մանկական տորթերի մեջ օգտագործեք, խորհուրդ եմ տալիս օգտագործել, երեխաներին հաստատ դուր կգա։ Վերջ, հիմա դնում եմ բիսկվիթի երկրորդ շերտը, էլիտ հարս եմ դնում, որպեսի հավասար լինի, թչում ենք սուրճով, էլի եմ ասում կարող եք չթրչել, կարող եք այլ սիրոպներ օգտագործել, ես ուղակի զուտ սրճային համը մի քիչ ավելի վառ սարքելու համար եմ թրչում, սուրճ օգտագործում, կարող եմ ընդհանրապես ոչինչ չօգտագործել, որովհետև բիսկվիթը շատ լավն է, շատ խոնավ է։ Հիմա նորից իմ շոկոլադե գանաշով սա ևս հարթեցնում ենք, տորթի ես հատվածը ուզում եմ եսպես ցույց տալ, որովհետև ինչպես հասկացաք կամերայի դիրքը այնպես էր, որ ամբողջությամբ տորթի երեսը չէր երևում։ Մի խոսքով, ինչպես տեսնում եք, կողքերը երկու շերտով կրեմ եմ կսել, մեջտեղը բալ ու հետո այդպես էլի կրեմ, բալ կրեմ, մի խոսքով, որ կտրելուց շատ հետաքրքիր տեսք ունենա։ Հիմա ծածկում եմ վերջին շերտով, հաթաթում եմ ժապավենով և դնում եմ սառնարանում, վաղն արդեն կկրեմ ապատեմ և կձևավորեմ։ Տորթի դեկորների համար մեզ անրաժեշտ են այսպիսի թիթեռներ, ձևավորելու եմ թիթեռներով, ես այստեղ վաֆլե թղթերի վրա տպել եմ վառ վարդագույն և մի քիչ ավելի բաց վարդագույնով, հիմա սրանք կտրելու եմ ու հատուկ պրովուլկաներով կանդիցիարսկի այդ բաներ են հիմա ցույց տամ, այսպիսի պրովուլկաներով, հայերեն չգիտեմ ոնց ասեմ, մի խոսքով սրանցով ամրացնելու եմ տորթին, հիմա միասին մի քանի հատ ցույց կտամ ու մնացած արդեն ես արագ-արագ կանեմ, այսպես մկրատով ավելորդ մասերը կտրում ենք թիթեռի, այսպիսի նկարներ ես վերցնում եմ նույն այն խանութից, հենց մի անգամից այսպես տպած վերցնում եմ նույն այն խանութից, որտեղից որ վերցնում եմ շաքարե թղթերի վրա տպված այդ մուլթերոսները, ինչ-որ ծաղիկներ և այլն, ինչ-որ պետք է տորթի համար, մի խոսքով դուք արդեն կարող եք ճշտել, թե ձեր քաղաքում որտեղ կան նման խանութներ, գուցե և նաև լինում են մարդիկ, ովքեր որ հենց իրենց տան ունեն նման պրինտերներ ու վաճառում են, այնպես որ կարող եք հետաքրքրվել։ Խնդրեմ, մի հատ էլ վարդագույնից արագ կտրեմ ու սկսենք ամրացնել։ Մենք
թիթեռները կտրատել ենք, այսպիսի սիրուն ու վառ թիթեռներ ունենք։ Հիմա ես ուզում եմ արագ, շատ արագ ցույց տալ, թե ինչպես ենք թիթեռները ամրացնում պրովոլկաների միջոցով։ Վերցնում ենք թիթեր, հա, ամրացնելու համար մեզ պետք է օղի, ես այսպիսի սուրճի ափսեի մեջ ցրել եմ օղի և վրցին։ Վրցինով թրչում ենք օղի, թիթերին, այսպես, շատ չենք թրչում, որտեղի չվնասենք։ Վերցնում ենք այս պրովոկան, այսպես դնում ենք թիթերի վրա և ծածկում ենք սպիտակ թափանցիկ վաֆլե թղթով։ Վերջ, մեր թիթեռը պատրաստ է, խնդրեմ։ Հիմա ես արագ-արագ սա դնեմ մի կողմ և պատրաստեմ հաջորդը։ Այլի այսպես օղիով թրչում ենք։ Արտու ջան, մի քիչ մեծ կտրի, ցավ տանեմ։ Վերցնում ենք պրովոկան։ Մի վարկյան, հեսա կասեմ լավա թե չէ։ Վերցնում ենք պրովոկան։ Եվ էլի սպիտակ թղթով ամրացնում ես հիմա սա մի հատ։ Հիմա թիթեռը մի քիչ կչորանա ու արդեն, հիմա թիթեռը կչորանա ու թևերը կսկսեմ պտտվել, մի խոսքով կստացվի իսկական բնական թիթեռ։ Ես հիմա, քանի որ ժամանակ չունեմ, մի թիթեռի վրա էլ եմ ցույց տալիս ու արագ անցնեմ մնացած արդեն առանց նկարահանման։ Տարածքը մի հատ ազատենք։ Այսպես էլի պրովոկան դնում ենք և չէ, Արտուր, այսքան մեծ չէ, չուսեցի սենց, որ տակից երևա։ Շատ չենք թրչում, որովհետև վաֆլե թուղթը կվնասվի դրանից և գեղեցիկ չի լինի։ Ստացանք մեր հաջորդ թիթեռը։ Ես սպիտակ կրեմչիզով տորտն արդեն կրեմապատել եմ, հիմա անցնում եմ վարդագույն կրեմին։ Հիմա տորտի եզրերը այսպես վարդագույն կրեմով այսպես առանձնացնում ենք։ Այսպես հարթեցնում ենք, կրեմը շատ է, մի քիչ վերցնում ենք ու շարունակում ենք շպացելով, այսպես հարթեցնելով գնալ։ Ուզում եմ այսպեսի զուբչիկավոր շպացելով մի քիչ ձև տալ վարդագույնին։ Այսպիսի էֆեկտ ստացվեց, ինձ թվում է ավելի հետաքրքիր է։ Հիմա դնեմ սառնարան, մի 10-15 րոպեից արդեն կարող եմ կանդուրինով եզրերը ներկել։ Հիմա վարդագույնով այսպես եզրերը ներկում եմ։
Սա տորթի դիմացն է։ Հիմա այստեղ շարում եմ թիթեռները։ Տորթի դիմացի հատվածը ազատ ենք թողնում, որպեսզի մոմերը շարենք, իսկ մնացած հատվածներում շատ հանգիստ կարող ենք թիթեռները տեղավորել։ Վերջ տորթը արդեն պատրաստ է, կարող ենք փաթեթավորել։ Հիմա մի հատ լուսանկարեմ, փաթեթավորենք ու տանենք։ Տորթը ի դեպ մեր հարազատներից մեկի համար է, եղբորս Քավորի աղջկա համար է։ Սա իմ կողմից նվեր է նրա ծննդյան արթիվ։ Ա, թին եմ մոռացել։ Վերջ, հիմա թիվն եմ դնեմ։ Հարազատանը նկարում ես, չէ՞, չորս կողմից։ Очень красиво, молодец. 13-ն էլ չգիտեմ ոնց դրան, որ իրան Happy Birthday-ի չխանգարի։ Իսկ եթե 13-ը թիթեռների մեջ դնեմ, Վերջ, ինչպես տեսնում եք, թվերը նույնպես գտան իրենց տեղը, վերջում ավելացրել եմ մի քանի գունավոր քարիկներ, պասիպկաներ, այսպես ասված, եւ արդեն տորտն ունի ամբողջական տեսք։ Օգտագործեք այս տարբերակները, օգտագործեք այս դեկորները, որոնք ձեռք բերելը կամ ստանալը շատ հեշտ է, շատ մատչելի են, ստացեք գեղեցիկ տորթեր եւ ել ավելի տոն դարձեք ձեր երեխաների օրը։ Իսկ ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ միշտ ինձ հետ եք, որ իմ ալիքում եք, որ հետևում եք իմ տեսանյութերին, որ դրական մեկնաբանություններ եք գրում, որ սոցիալական այլ ցանցերում անձնական նամակների միջոցով միշտ ոգևորում եք ինձ, ովքեր որ բաժանորդագրված չեն, թող բաժանորդագրվեն, որովհետև իմ ալիքում իրենց միշտ հետաքրքիր տեսանյութեր են սպասվելու։ Բոլորիդ համբուրում եմ, բոլորիդ շատ-շատ սիրում եմ, լավ մնացեք։